Դերանցալ տարվա դեկտեմբերից Ադրբեջանն իր հորինած պատժառաբանությամբ էկոակտիվիստների միջոցով փակեց Արցախը Հայաստանի կապող միակ ավտոճանապարը։ Չնայած միջազգային հարթակներում հնչեցված բոլոր կոչերին քննադատություններին, այն ամենայնիվ ճանապարը միջևորըս մնում է փակ։ Ամերիկյան արձանց բարբերականներից մեկը CNN-ը նույնպես ցավալուն հոդվածով արդարդարձել է Լաչինի Միջանցքի արկելափակմանը։ Ըստ բարբերականի Լաչինի Միջանցքի արկելափակումից հետո Արցախում բազմաթիվ դժվարին խնդիրներ են առաջացել։ UNICEF-ն իր հերթին նախազգուշացրել է, որ երեխաներն ունեն անհրաժեշտ սննդի եւ ծառայությունների պակաս։ Նրանց մի մասը բաժանված է ծնողներից կամ օրինական խնամակալներից գտնվելով արկելափակված ճանապարհի մյուս կողմում։ Չնայած դրան հեղինակի խոսքով Լեռնային Ղար օգնում են միմյանց։ Հอดվաճի հերինակը նկատում է նաև, ցուցարարները Լաչինի միջանց կփակել են Ադրբեջանի կառավարության աջակցությամբ, քանի որ ըստ ադրբեջանցի քաղաքական վերլուծաբանների, Ադրբեջանում ցույցերն անօրինական են համարվում, եթե դրանք չեն արժանանում կառավարության հավանությանը։ Պարբերականը գրում է. ԱՄՆ-ն, Եման, Մագի գլխավոր քարտուղարը եւ ավելի քան 10 տասնյակ երկրներ այդ թվում Կանադան եւ Մեքսիկան ադրբեջանի կող են արել բացել Լեռնային Ղարաբաղի ճանապարհը։ Սակայն այդ կոչերն མ་տَسվել են։ Ռուսաստանը քննիերը լուծելու համար չի կարողացել որևէ նշանակալի քայլ անել, բայց միևնույն ժամանակ ռուսաստանը չի ցանկանում արևմտյան երկրներին թույլ տալ միջամտել եւ լուծել դեմոկրատիան։ Հերինակը նաեւ հիշեցրել է 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո ռուսաստանի միջոցով հայաստանի եւ ադրբեջանի միջև հաստատված հրադադարի տարածաշրջանում տեղակայված ռուսաստանցի խաղապահների մասին, որոնք քնտրին լուծում չեն տալիս։ Կանևոր ու Ռուսաստանն Ուկրաինայում ցույցը լը, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև արթյունավթ միշնոր չկա։ Ադրբեջանն օկտագորցելով նավթից եւ գազից ստացված իր զգալի հարստությունը փորձում է տեղում առավելություններ ստանալ։ Տնտեսական եւ ռազմավարական գործոնների ցանցը Մոսկվային կապել է Թուրքիայի եւ նրա դաշնակից Ադրբեջանի հետ։ Արևմուտքի կողմից Ռուսաստանի նկատմամբ աջրա միջոցների կիրառման եւ բազմաթիվ տնտեսական գործընկերներ յետ հարաբերություններում լարվածության պայմաններում Մոսկվայի կախվածությունը Թուրքիայից ավել ջամիջոցներից խոսապելու համար Թուրքիան դարձել է ռուսական նավթի եւ գազի արտահանման եւ ռազմավարական տեխնոլոգիաների ներմուծման հիմնական միջնորդը Ըստ աղյնակի, քանի որ ռուս-թուրքական կապերն ավերին ամրացել, Մոսկվան չի ցանկանում հակասել Ադրբեջանի վարկին, ինչի հետևանքով իրավիճակը կարող է լուրջ եւ մահացու ելք ունենալ։ ԱՄՆ-ի ձեռնարկությունների ինստիտուտի ավագ աշխատագիտից Մայքլ Ռուբինի wornusumna sirum է տարածաշրջանը, եթե համաշխարհային դերություններն անսահմանության մատնեն իրավիճակը, ապա կարող է էթնիկ զդման վտանգ առաջանալ։ Ռուբինը գտնում է, որ ԱՄՆ-ն այս իրավիճակում անզոր չ է եւ Թուրքիայ ու Ադրբեջանի վրա ազդելու ուղիղ լծակներ գործիկներ Ռուսաստանն ու Թուրքիան նպատակ ունեն երիշխել Հարավային Կովկասում իրենց փոքր հարավաների հաշվին այն ժամանակ երբ արևմուտքը մրցակցում է Ռուսաստանի հետ Ուկրաինայի հարցում դա ներկայացնելով որպես անոն ժողովրդավարության բայկարան զնա իշխանության դեմ սակայն սական ասպարեզը նույնը ցույց տալու նաև ապացուցելու որ արևմուտքն իրական ազդեցություն ունի հետ խորթային տարածաշրջանում Ամանան եւ ԵՄ-ն անխոհեմաբար Ռուսաստանին են թողել հարավային Կովկասում խաղաղությունը պահպանելու գործը։ Հարավմեծան դերություններն այժմ պետք է գործեն դիվանագիտական ամբողջ կշռով շտկելու սխալը, նշում է հոդվաճա Գիրը։ Նարնեգոկասյան, Free News Ազատ լուրեր։